Սիմյոն Ծերունի դառնաս, այսօր էլ շատ հաճախ այսպես են տարեցներն օրհնում երիտասարդներին։ Այսինքն, Սիմյոն Ծերունու պես երկար ապրես ու Աստծուն ընդառաջ գնաս։ Սիմյոն Ծերունու օրինակը գեղեցիկ օրինակ է մեր համար, քրիստոնյաների համար, որովհետև մենք ևս ընդառաջ գնանք մեր Փրկչին, Հիսուս Քրիստոսին, և Քրիստոսից բխած լույսը, սերը և ջերմությունը կարողանանք ընկալել մեր կյանքի մեջ և այդ լույսի ներքո էլ ապրենք աստվածապարքե մեր կյանքը։ Արդեն մի քանի տարի է, ինչ վեհապար հայրապետի տնօրինությամբ տեառն ընդառաջը հրճակվել է նաև նորապսակների օրհնության օր։ Շատ զույգեր նույնիսկ նախընտրում են ամուսնանալ հենց տեառն ընդառաջի օրը։ Տոնին զորավոր Սուրբ Աստվածածին եկեղեցին լի էր նորապսակներով։ Եկել ենք այսօր այստեղ, որ տիրոջ օրհնությունը ստանանք, մեր նորաստեղծ ընտանիքը օրհնի, մենք ավելանալու ենք, մեր բալիկի համար ենք եկել աղոթելու։ Ուղղակի կավելացնեմ, որ Տերը թող մեզ պինդ պահի, սիրով միշտ կապված լինենք իրար հետ։ Սերը հենց այդ միջոցն է, որ կարող է դռներ բացի ու իմ դեպքում, մեր դեպքում հենց այդպես էլ եղել է։ Այդ սերը հարկ է, որ մենք կարողանանք հասկանալ, կարողանանք ապրել, կարողանանք նաև տալ մեր նմանին։ Տիարն ընդառաջը ժողովրդի ամենասիրելի տոներից է։ Տարիների ընթացքում ժողովուրդը եկեղեցական այս տոնին մի շարք ծեսեր ու սովորություններ է ավելացրել, տոնն ավելի գրավիչ դարձնելով։ «Տերնդես դարմանը կես», ասում է ժողովուրդը։ Այսինքն դարմանը կես է եղել, ձմեռը նահանջում է։ Եկեղեցիներում տոնի նախորեին օրհնվում են աշխարի բոլոր 4 կողմերը, որպեսզի առատ բերքի տարի լինի։ Ժամերգության ավարտից հետո եկեղեցիների բակում խորհրդանշական կրակ են վառում։ Մարդիկ պտտվում են դրա շուրջն ու ցատկում վրայով։ Հավատացյալները եկեղեցուց կրակ են տանում իրենց բակերում խարույկ վառելու համար։ Կենտրոն վարչական շրջանի ստեղծագործական խմբերը եկեղեցու բակում բեմադրեցին Սիմեոն Ծերունու տիրոջն ընդառաջ գալու դրվագը, այնուհետև տոնը շարունակվեց ավանդական ծիսական երգ ու պարով։ Սոնա Խաչատրյան, Վռամ Խանամիրյան, եկեղեցական կյանք։